Այսօր գտնվում ենք Հայաքվե քաղաքացիական միավորման անդամներով Ծիծեռնակաբերդ հուշահամալիրում, որը մեր վերջի կես դարը արդեն մեր սրբություն է դարել, որը որ պահանջատիրության 1915 թվականի ցեղասպանության հետ կապված հուշահամալիրն է, որտեղ որ այցելեն հարյուրավոր պետությունների ղեկավարներ գլուխ են խոնարհել, այստեղ դարձել է մեր ամենակարևորագույն սրբավայրերից մեկը։ Այսօր մենք տեսնում ենք, որ այս իշխանությունները կազմակերպել, ձեռնարկել են ինչ-որ վերանորոգման աշխատանքներ, իրանց մատուցմամբ իբր, որ իրենք ուզում են ավելի թարմացնել հուշահամալիրը, բայց իհարկե խելացի մարդիկ գիտակցում են, որ սա ուղղակի պատրվակ է հետագայում Ծիծեռնակաբերդի թեման փակելու։